Օրհնյալ Տեր Կինս է Սուրբ Եղիցի անուն քո, եկես արքայություն քո, եղիցին կամք քո որպես երկինս եւ երկրի։ Ըսած մեր հանապազորդ դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողուք մերոց պարտապանած եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարե զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն իմաստություն հոր Հիսուս, դուր ինձ իմաստությունս բարիս խորել եւ խոսել եւ գործել առաջի քո համենայն ժամ։ Ի չար խորհրդոցի բանից եւ ի գործոց փրկյազիս եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս։ Ամեն։ Համեցեք։ Շատ լավ, մենք արդեն հասել ենք Գործք առաքելոցի 7-րդ գլուխը, որտեղ որ նկարագրվում է Ստեփանոսի ճառը, ներկայացվում է Ստեփանոսի ճառը եւ նկարագրվում Ստեփանոսի քարկոծումը։ Գիտեք, որ Ստեփանոսը այն 7 սարկավակներից մեկն էր, որոնց առաքյալները ընտրեցին, որպեսզի համայնքում կարիքավորների այսօրվա լեզվով ասած, սոցիալական ծրագրերի կազմակերպիչներ եւ իրականացնողներ եւ սպասավորներ ժողովրդի, մարդկանց կարիքների, մարդկանց խնդիրների։ Եվ հիշում եք, որ նախորդ գլխում մենք ընթերցեցինք, թե ինչպես Ստեփանոսին զրպարտելով ձերբակալեցին ու բերեցին Ատյան։ Քահանայապետն ասաց, իսկապես դա այդպես է։ Հիշում եք, որ կրկին ինչպես Հիսուսին զրպարտեցին, թե հայոյում էր, ասում էր մենք տաճարը պիտի քանդենք, այսինքն մոտավորապես նույն մեղադրանքը նաև ներկայացվեց Ստեփանոսին։ Եվ քահանայապետը հարցնում է, իսկապես դա այդպես է։ Ստեփանոսն ասաց, եղբայրներ եւ հայրեր, լսեցեք ինձ, Փառքի Աստվածը երևաց մեր հորը Աբրահամին, մինչ նա միջագետքում էր, նրան խառանում բնակեցնելուց առաջ ու ասաց նրան. դուրս ել քո երկրից եւ քո ազգատոհմից ու արի այն երկիրը, որ քեզ ցույց կտամ։ Այդ ժամանակ Աբրահամը ելնելով Քաղդեացիների երկրից բնակություն հաստատեց Խառանում։ Այդտեղից էլ նրա հոր մահվանից հետո Աստված նրան պանդխտացնելով փոխադրեց այս երկիրը, որտեղ այժմ բնակվում եք դուք։ Այստեղ նրան եւ ոչ մի ժառանգություն չտվեց, մի ոտնաչափ տեղ անգամ, բայց խոստացավ նրան այստեղը տալ բնակության համար եւ իրենից հետո նրա սերնդին, երբ դեռ նա նույնիսկ որդի չուներ, Աստված այսպես խոսեց. Նրա սերունդն օտար երկրում պանդուխտ պիտի լինի եւ նրա ծառա պիտի դարձնեն ու 400 տարի պիտի չարչարեն։ Եվ այն ազգին, որին նրանք ծառա պիտի դառնան, ես պիտի դատեմ, ասում է Աստված, եւ սրանից հետո պիտի ելնեն ու պիտի պաշտեն ինձ այստեղում։ Փորձենք հատված գնալ առաջ, որպեսզի նաեւ մտքին կարողանաք հետևել։ Ատյանում Ստեփանոսին բնականաբար մեղադրանք է առաջադրվում եւ Ստեփանոսը
կոնկրետ փոխանակ այդ մեղադրանքները հերքելու եւ այդ մեղադրանքներին անդրադառնալու շատ համառոտ ներկայացնում է կարծեք թե 5 կտակարանը կամ հрьяաների պատմությունը 5 կտակարանում, բայց հետաքրքիր կերպով է Ստեփանոսը իր խոսքը կառուցում այն առումով, որ ընտրում է մի քանի կարևոր կերպարներ, կոնկրետ անհատներ, որոնց օրինակը բերելով փորձում է իր խոսքը ներկայացնել եւ կամ փորձում է ոչ թե արդարանալ, այլ ատյանին կամ ունկնդիրներին ուշքի բերել եւ հիշեցնել աստվածային ճշմարտությունները։ Այստեղ ոչ թե ավելի շատ Ստեփանոսը արդարանում է, ամբողջ հատվածը եթե կկարդաք, կտեսնեք, որ ոչ մի արդարացում չի բերում։ Ստեփանոսը չի փորձում արդարանալ, պարզապես փորձում է իր արժեքները, իր սկզբունքները, ինչին որ ինքը հավատում է, փորձում է ապացուցել այդ սկզբունքները։ Եվ բնականաբար անդրադառնում է պատմությանը, 5 կտակարանյան պատմությանը, ոչ թե կոնկրետ թվեր հիշելով կամ թվականներ մեջտեղ բերելով, այլ կոնկրետ այդ պատմության մեջ ընդգծում է այն մարդկանց, ովքեր որ հստակ դերակատարություն ունեցան եւ կարեւոր դերակատարություն ունեցան Աստծո ժողովրդի կյանքում։ Սկզբում այս հատվածում, որ ընթերցեցինք, սկզբում հիշում է Աբրահամին։ Ով էր Աբրահամը։ Մարդ, ում Աստված հայտնվեց եւ պարզապես ասեց, որ պիտի թողնես ամեն բան ու գնաս այնտեղ, որտեղ ես քեզ կառաջնորդեմ։ Այսինքն ոչ մի կոնկրետ խոստում չտվեց Աստված, թե կգնաս այսինչ տեղը, այսպես կլինի կամ այնպես կլինի։ Գիտեք, կարելի է պատկերացնել, հա, մոտավորապես այսօրվա տրամաբանությամբ, երբ որ մի հարուստ մարդու, իսկ Աբրահամը այն ժամանակ բավականին հարուստ մարդկանցից մեկն էր, այն ժամանակաշրջանում բավականին մեծ հարստություն ուներ, ասենք այսօր որևէ հարուստ մարդու գնաս ասես, գիտես, քո ամբողջ ունեցվածքը, տունդ թող ու գնա անորոշ ուղղությամբ։ Նույնիսկ չի էլ ասվում, թե ուր, գոնե մարդը հույս ունենա, որ կգնա այսինչ երկիր կամ այսինչ քաղաք եւ ինքը այնտեղ էլ կկարողանա իրեն վերագտնել, աշխատանք գտնել, ապրել եւ այլն եւ այլն։ Գիտեք, այսօր ով նման բան անի, մենք այսօր այդպիսի մարդուն ավելի թարս կնայենք կամ կմտածենք անխելք է այդ մարդը։ Այսօր ոչ մեկ նման բան չի անի։ Բայց Աբրահամը այն ժամանակ արեց, որովհետեւ հավատում էր Աստծուն։ Որովհետև Աբրահամը հավատում էր, որ եթե Աստված իրեն մի բան ասում է, ուրեմն Աստված էլ իրեն կառաջնորդի։ Եվ սա բացառիկ օրինակ է, հասկանում եք, Աբրահամը չգիտեր որևէ օրենք, այսինքն այն ժամանակ չկար այդ օրենքը։ Աբրահամը Աստծուն, Աստված պաշտության, կանոնների եւ արարողակարգի մեջ այդքան հմտացած չէր, ինչպես մենք այսօր։ Պարզապես Աստված պարզ անկեղծորեն հավատում էր Աստծուն, նույնիսկ Աստծո մասին երևի թե շատ բան էլ չգիտեր Աբրահամը։ Ուղղակի հավատում էր ու վերջ։ Ինչպես որ այսօր մեր կյանքում մենք շատ հաճախ կարող ենք տեսնել մարդկանց, ովքեր որ Սուրբ Գիրքը հազիվ թե գիտեն կամ Սուրբ Գիրքը երբևէ չեն էլ ընթերցել։ Մանավանդ մեր տարեց մարդիկ, ասենք իմ տատիկը կամ կարծում եմ շատերը այդպիսի մարդկանց տարիքով մեծահասակ մարդկանց կունենաք ձեր աչքի առաջ, ովքեր որ գրագիտություն չունենալով նաև չեն ընթերցել Սուրբ Գիրքը կամ չեն կարողացել ընթերցել։ Լսել են պատմություններ տարբեր հերոսների աստվածաշնչյան, սրբերի մասին, եւ այսպես բերնեբերան մեկը մյուսին պատմելով Աստծուն են փառաբանել։ Այսինքն կան մարդիկ, այսօր էլ կարող են լինել մարդիկ, ովքեր որ հոգևոր առումով այդ գրագիտությունը չունեն, բայց այն մարդը, ով Աստվածաշունչը անգիր կարող է իմանալ, այդ մարդուց շատ ավելի ջերմեռանդ եւ անկեղծ հավատք ունենան, երբևէ իրենց հավատքի մեջ չկասկածելով։ Ես այսպես որ խոսում եմ եւ բազմաթիվ անգամներ գուցե այդ առիթ ունեցել եմ նորից ընդգծելու։ Ես օրինակ այսպես այս մասին որ խոսում եմ, առաջինը իմ մտքին գալիս է իմ տատիկը, ով այդպիսին էր։
որտեղ որ իրենց միջավայրում ես երբ որ ավելի փոքր էի, ես միշտ հիշում եմ, որ հավաքվում էին մեծահասակներով եւ չէին խոսում օրվա քաղաքական իրադարձությունից, արտարժույթի կուրսից, առևտրից եւ այլն, կամ դրամից ընդհանրապես։ Մարդիկ սրբերի վարկն էին իրար պատմում, կամ աստվածաշնչյան հերոսների պատմություններն էին իրար պատմում։ Ես առաջին անգամ իրենցից եմ լսել այդ պատմությունները։ Եվ այդ մարդկանց հավատքը միշտ ես տեսել եմ անսասան։ Հիմա նույնը Աբրահամի օրինակն է։ Աբրահամը անվերապահորեն հավատաց, որքան էլ այսօր կարող է մեզ համար աներևակայելի թվալ, բայց Աբրահամը բացառիկ օրինակ էր հավատքի։ Աբրահամի օրինակի մեջ մենք մի քանի կարևոր շեշտադրումներ ենք տեսնում, կամ Աբրահամի օրինակի մեջ մի քանի առանձնահատկություններ, որ կարող ենք հստակ ընդգծել մեզ համար իբրև օրինակ։ Աբրահամը վստահեց Աստծուն, անվերապահորեն, եւ Աստված սիրում էր Աբրահամին։ Աստված բոլորին է սիրում, անկախ նրանից այդ մարդը հավատում է Աստծուն, թե ոչ։ Բնականաբար Աստված խտրություն չի դնում եւ չի ասում, որ այս մարդը ինձ հավատում է, այս մարդը եկեղեցի է գալիս, կամ այս մարդը պահքը պահում է, աղոթում է, ես իրեն ավելի շատ եմ սիրում, քան այն մյուսին, որ ինձ մերժում է։ Աստված երբեք նման խտրական վերաբերմունք չի դրսևորում մարդկանց միջև։ Բայց այստեղ խնդիրը որն է, որ Աստված սիրում է բոլորին, բայց արդյոք բոլորն են պատրաստ այդ սերը ընդունելու։ Չէ՞ որ Աստծո սերը շնորհ է մեզ տրված։ Մենք որ ասում ենք շնորհակալություն, չէ՞, ինչ է նշանակում։ Շնորհը ընկալել, շնորհը ընդունել։ Մենք այդ շնորհը ընդունում ենք, թե ոչ։ Այսինքն, այստեղ շատ կարևոր է հենց այս հանգամանքը։ Աստված բազմաթիվ շնորհներ առատորեն բաշխում է մեզ յուրաքանչյուրիս։ Եվ հարցը այլ է, մենք արժանանում ենք կամ մենք արժանի ենք այդ շնորհը ընդունելու, մենք պատրաստ ենք այդ շնորհը ընդունելու եւ ապրելու այդ շնորհով, թե պատրաստ չենք։ Աբրահամը այն մարդն էր, ով ընդունեց Աստծո սերը, եւ այդ սերը իր հավատքի մեջ ել ավելի պտղաբեր դարձավ։ Հետագայում նաեւ կտեսնենք Աբրահամի տարբեր օրինակները, հիշում եք կամ ասենք, որ եղբոր հետ Ղովտի հետ ճանապարհ էին գալիս, ճանապարհի կեսից Ղովտի հովիվները եւ իր հովիվները վիճեցին արոտավայրերի պատճառով, Աբրահամը կանչեց Ղովտին, ասեց, որ մենք եղբայրներ ենք, մենք չպիտի թույլ տանք այս վիճաբանությունը մեր միջև, եւ ասես նայի, որտեղ կուզես դու ընտրիր ամենալավ արոտավայրերը, ամենաբերի տարածքները, քո ընտանիքով առանձնացի գնա, ես էլ կգնամ հակառակ ուղղությամբ։ Իսահակի օրինակը հիշեք, չէ՞ որ հետո Աստծո կոչով Աբրահամ իր որդուն միակ տարավ, որպեսզի զոհաբերի։ Աբրահամի այդ սերը, Աստծո սերը Աբրահամի հավատքի այդ անդաստանում էլ ավելի պտղաբեր դարձավ։ Հաջորդը Աբրահամը հավատաց Աստծուն անվերապահորեն, որովհետև Աբրահամը հստակ գիտեր, թե ուր Աստված իրեն առաջնորդի, միևնույն է, Աստծո կամքը բարի է, ինչ էլ լինի, որտեղ էլ որ ինքը լինի, ինչ էլ որ իր հետ պատահի, Աստված է իր Տերը եւ Աստծո կամքը պիտի թագավորի իր կյանքում եւ Աբրահամը հավատաց Աստծո խոստմանը։ Նույն Իսահակի օրինակը հիշելով, ինքը գիտեր Աստծո խոստումը, որ քո սերունդները ծովի ավազի հատիկների չափ պիտի բազմացնեմ, բայց հանկարծ Աստված Աբրահամին ասում է, քո միակ որդուն տար եւ զոհաբերի։ Աբրահամը կրկին հիշեց Աստծո խոստումը եւ չկասկածեց։ Իսկ մենք ինչ ենք անում շատ հաճախ։ Մեր աղոթքների պատասխանը մի փոքր ուշանում է, միանգամից մենք բողոքում ենք։ Աստված մեզ չի սիրում, Աստված մեզ չի լսում եւ այլն եւ այլն եւ այլն։ Հաջորդ կարևոր հատկանիշը Աբրահամի օրինակի մեջ այն հույսն էր, որ Աբրահամը ուներ Աստծո նկատմամբ, երբեք չկասկածեց, որ Աստված միշտ իրեն բարիք կտա։ Նայած թե ինչպես ենք մենք նայում կյանքին։ Գիտեք, երբ որ մենք մարդկային տեսանկյունից ենք նայում կյանքին, շատ դժգույն կարող է թվալ կյանքը, շատ տխուր գույների մեջ կարող ենք տեսնել կյանքը, ավելի գորշ,
Որովհետև մենք բոլորս նայում ենք մեր անձնական տեսանկյունից եւ անձնական շահից ելնելով։ Ինչպես մեզ է հարմար, բայց մենք մոռանում ենք շատ հաճախ, որ մեր կողքին կապրում են մարդիկ, որոնք նույնպես պիտի կարողանան մեր կողքին իրենց ավելի երջանիկ զգալ, ավելի ապահով զգալ։ Մենք չենք կարող միայն մեր մասին մտածել։ Եսասիրությունը որևէ մարդուն որևէ տեղ չի տանում։ Ես հասկանում եմ, որ յուրաքանչյուր մարդ էլ իր եսասիրության իր բաժինն ունի։ Բոլորս էլ եսասեր ենք, բոլորս էլ։ Մեր կյանքի տարբեր դրվագներում կամ տարբեր հանգրվաններում մեր եսասիրությունը դրսևորվում է։ Այստեղ կարևորը, որ այդ եսասիրությունը ոչ թե ես չեմ ասի եկեք լրիվ վերացնենք, որտեղ ես չեմ հավատում դրան, որ հնարավոր է այսօրվա մարդը իր մեջ այդ եսասիրությունը լրիվ կոտրի։ Բայց երբ որ եսասիրությունը պիտի գլուխ բարձրացնի, մենք պիտի հասկանանք մի պարզ բան, որ իմ ցանկությունները, իմ լավ լինելը, իմ շահը ոչինչ է, եթե կողքինս տառապում է, եթե կողքինս կարիքի մեջ է։ Որովհետև այս դեպքում շատ կարևոր է, երբ որ մենք հասկանում ենք մի պարզ ճշմարտություն, ամեն ինչ մեր չափանիշներով չէ, որ պիտի դրսևորվի եւ գնահատական տրվի, որտեղ մեր չափանիշները շատ սուբյեկտիվ են, քանի որ մենք առաջին հերթին մտածում ենք մեր մասին։ Երբ որ դու փորձում ես աշխարհին կյանքի նայել Աստծո աչքերով եւ Աստծո տեսանկյունից, պատկերը լրիվ փոխվում է։ Իսկ թե ինչպես պիտի մենք նայենք Աստծո տեսանկյունից, դրա օրինակը մեզ տալիս է հաջորդ հերոսը, այստեղ Ստեփանոսը, ում հիշատակում է շարունակության մեջ։ Եվ նրան տվեց թլպատության ուխտը, ապա նա ծնեց Իսահակին եւ թլպատեց նրան 8-րդ օրը Իսահակը Հակոբին, Հակոբն էլ 12 նահապետներին։ Նահապետները Հովսեփին նախանձելով նրան վաճառեցին Եգիպտոս։ Բայց Աստված նրա հետ էր ու ազատեց նրան իր բոլոր նեղություններից։ Նրան շնորհներ իմաստություն տվեց Եգիպտոսի փարավոնի առաջ։ Նրան Եգիպտացիների եւ իր ամբողջ տան վրա իշխան կարգեց եւ ամբողջ Եգիպտոսում ու Քանանում սով սկսվեց։ Մեծ նեղություն կար եւ մեր հայրերն ուտելիք չէին գտնում։ Հակոբը լսելով, որ Եգիպտոսում ուտելիք կա, ուղարկեց մեր հայրերին, իսկ երկրորդ անգամ Հովսեփն իրեն ճանաչել տվեց իր եղբայրներին եւ փարավոնն էլ իմացավ նրա ազգատոհմի մասին։ Հովսեփը մարդ ուղարկեց, բերել տվեց Հակոբին իր հորը եւ ամբողջ ազգատոհմին 75 հոգի։ Հակոբը Եգիպտոս իջավ, որտեղ եւ վախճանվեցին ինքն ու եւ նրա որդիները։ Նրանց մարմինները փոխադրվեցին Սյուքեմ եւ դրվեցին այն քարայրի մեջ, որն Աբրահամ նարծադրամով գնել էր Եմորի որդիներից Սյուքեմում։ Հաջորդ հերոսը, որին հիշատակում է Հովսեփն է, ինչպես եւ հասկացաք։ Շատ համառոտ նկարագրեց այստեղ Ստեփանոսը Հովսեփի պատմությունը, որին մանրամասներին կարծում եմ շատերը ծանոթ եք։ Հովսեփ գեղեցիկի մասին է խոսքը, ինչպես եղբայրները գծեցին, վաճառեցին փոսը գծեցին, ուզում էին սպանեին, հետո խղճացին, հետո որոշեցին, չէ, եւ փրկեց սովից Եգիպտոսի ժողովրդին եւ մեծ վայել, այսպես պատիվների էր արժանացել Հովսեփը փարավոնի կողմից։ Հետաքրքիր է նաեւ այն հանգամանքը, որ տեսեք, Հովսեփին եղբայրները դավադրաբար վաճառում են։ Հետո գնում են հորն ասում են, որ գազաների կեր դարձավ։ Իսկ Հովսեփին Հակոբը հայրը սիրում էր շատ։ Եվ հետո տարիներ անց եղբայրները, երբ որ գայս են Եգիպտոս, բնականաբար իրենց Հովսեփ եղբորը չեն ճանաչում, բայց ի վերջո Հովսեփը ասում է, բացահայտում է ինքն իրեն եղբայրներին։ Մարդկային տրամաբանությունը հետևյալն է հուշում, որ պիտի Հովսեփը վրեժ լուծեր եղբայրներից, ասելով, որ տեսեք, դուք ինչպես իմ հետ վարվեցիք եւ հիմա այս հզոր կայսրության, այս մեծ պաշտոնը իմ իշխանությունն է եւ ինչպես ուզեմ ձեզ հետ կարող եմ վարվել։ Այսօրվա մարդը, էգոիստ մարդը, եսասեր մարդը միշտ այդպես կվարվի։
Անընդհատ դիմացինին երեսով տալով, թե դու ինձ վատն էիր կամենում, բայց ես տես ինչպիսի մեկն եմ դարձել իմ պայքարի եւ կյանքի ընթացքում։ Բայց եղբայրների այդ չարությունը իրենց եղբոր նկատմամբ, Հովսեփի նկատմամբ, Հովսեփին փառքի բերեցին, այսինքն եթե չլիներ այդ չարությունը, այդպես չվարվեին, հետո իրենք Հովսեփը այսպիսի փառքի կամ այսպիսի պաշտոնի չէր անցնի։ Հովսեփը աչքի ընկավ եւ փարավոնի առաջ, եւ նաեւ իր եղբայրների հետ հարաբերվելիս, աչքի ընկավ իր բարությամբ եւ իմաստությամբ։ Բարությամբ եղբայրների հանդեպ, որ ներեց եւ իմաստությամբ, որ այսպես նայեց իրավիճակին։ Եթե իմ եղբայրները իմ հետ այսպես չվարվեին, ես այսօր այստեղ չէի լինի եւ այսօր ես իմ ընտանիքին, իմ եղբայրներին, իմ հորը օգնել չէի կարող։ Այսինքն սա այսօրվա կյանքում կարող է սա թվալ միամտություն, բայց Հովսեփի կերպարի մեջ այդ բարություն ու իմաստությունը մեկը մյուսին լրացնում են եւ մեկը մյուսով են պայմանավորված։ Կարելի է լինել անսահման բարի, եւ այսօր շատ հաճախ մարդիկ էլ կարող են բողոքել եւ բողոքում են, որ ես միշտ բարի եմ մարդկանց նկատմամբ, չգիտեմ, իմ բարեկամների, իմ ընկերների, բայց իրենք միշտ շահագործում են եւ այլն եւ այլն եւ այլն։ Գիտեք ինչի ենք մենք բողոքում, որտեղ իմաստուն չենք։ Այո, որ եթե մենք իմաստուն լինեինք, մենք այդպես չէինք բողոքի։ Մենք կշարունակեինք էլի բարի լինել, էլի մինչև վերջ բարություն անել։ Ու կարևոր չի դիմացինը ինձ միամիտի տեղ կդնի, հիմարի տեղ կդնի, կամ կշահագործի իմ բարությունը, թե ոչ։ Գիտեք, շատ հաճախ այդպիսի օրինակների կարող ենք մենք հանդիպել։ Սիրելի մարդ է կամ հարազատ որևէ մարդ է, ընկեր է, թեկուզ եւ օտար է, ազգակիցդ է, անընդհատ գալիս է քեզ փորձում է շահագործել քո բարությունը։ Գուցե ինքը այդպես է մտածում, որ դու ինչ միամիտն ես, ամեն անգամ գալիս է, քեզ խաբում է, քեզնից ինչ-որ բան պոկում տանում է։ Գուցե ինքը այդպես է մտածում, բայց դա խնդիրը, թե դու ինչպես ես մտածում։ Ես օրինակ նման իրավիճակներում ինքս ինձ շահագործված կամ խաբված չեմ զգում։ Ես գիտեմ, որ այդ մարդը, ասենք, այն որ ասում են ժողովրդական տեղն արել է։ Եվ ես թույլ եմ տալիս։ Ես ինձ միամիտ չեմ համարում, որտեղ ես գիտեմ ինչ եմ անում։ Ես գիտեմ, որ ես խաբված չեմ։ Թեկուզ ինքը այդպես է մտածում։ Հետևաբար այստեղ շատ կարևոր է, թե մենք ինչպես ենք վերաբերվում։ Այստեղ գիտեք, եթե դուք օրինակ շատ հաճախ մարդիկ կան, որ ավելի շատ ընդգծված բողոքում են, որտեղ չեն սիրում դիմացինին։ Բայց եթե որ մի քիչ փորձում ես հարցեր տալ այդ մարդուն, ով որ բողոքում է, ինչի չես սիրում։ Ինչ է արել այդ մարդը քեզ։ Ասենք ինչ որ միջադեպ է եղել ձեր միջև, ինչ որ տհաճ խոսակցություն է եղել, ընդհանրապես էս պիտի լինի պատճառը, չէ՞։ Շո ես իմ մի մեծ, ասենք հայ ու թուրքի կռիվ չի։ Ես խոսքս ազգակիցների, բարեկամների, ընկերային միջավայրի մասին է խոսքը, չէ՞։ Այստեղ հո հայ թուրքի կռիվ չի։ Ինչ պիտի եղած լինի, որ դուք չկարողանաք իրար ներել, չկարողանաք այդ չարությունը հաղթահարել։ Գիտեք, շատ հաճախ մենք այդ չարությունը մեր մեջ չենք կարողանում հաղթահարել, ոչ թե որ դիմացինը մի մեծ այնպիսի արարք է արել, որ դա անհնար է, այդտեղ մեր էգոիզմը չի թողնում, մեր եսասիրությունը չի թողնում։ Շատ հաճախ մարդիկ այդպես են, գալիս են եւ բողոքում են, թե Տեր հայր, ես անընդհատ ես չգիտեմ, ես կոնկրետ անձանց նկատի չունեմ, բայց տարբեր են կիսուրս, կեսրարս, չգիտեմ, աներս, ընկերս, քույրս, եղբայրս, ամեն մեկը տարբեր մարդուց գալիս է եւ բողոքում է։ Ես այսքան բարի եմ, ինքը անընդհատ ինչ շահագործում է։ Իրեք շատ բարձ ձև կա, քեզ մի համարի շահագործված։ Ինչ որ դու անում ես, արա գիտակցաբար եւ մի չարացիր, կամ էլ մի արա եւ մի բողոքի։ Ուղղակի այդ մարդուն կանգնիր եւ ասա, որ ես չեմ ուզում անել, ավելի ազնիվ կարելի է լինել։ Ասենք ինձ համար անընդունելի է, անում ես, չգիտեմ, ինչ որ կերպ օգնում ես, թույլ ես տալիս քո բառերով ասած այդ բարությունը շահագործել, հետո գալիս ես բողոքում ես, մի բողոքի։
Գիտեք, կյանքում բողոքել ամենահեշտ բանն է։ Եթե կա որևէ իրավիճակ, այդ իրավիճակում պետք է հստակ ձևակերպումներ լինեն եւ հստակ որոշումներ լինեն։ Ինչի համար ես դու դա անում եւ ինչի չես անում։ Ես չեմ ասում, որ անպայման պետք է ամեն ինչ անել։ Վերջին շապիկդ էլ ուզեմ պիտի տաս։ Եթե դու չունես այդ համոզումը եւ եթե պիտի տաս ու հետո չարախոսես, ավելավ է չտաս։ Ավելավ է նախ ինքդ աճես բարոյական այն աստիճանի, որ տալուց հետո դու դա անես սիրով, ոչ թե հետո գաս ու բամբասես ու չարախոսես, ասես ի՞նչ է նշանակում, ես ինչ շահագործված եմ զգում։ Այդ դիմացինի խնդիրը չի մեծ հաշվով։ Այդ յուրաքանչյուրիս խնդիրն է։ Մենք մեզ եթե շահագործված չզգանք, ոչ մեկ մեզ չի կարող շահագործել։ Հիմա նույնը Հովսեփի պարագային։ Ինչ է, եղբայրները շահագործեցին, այո, բայց Հովսեփը երբեք իրան զոհ չզգաց։ Ու գիտեք, դա իրան օգնեց հասնելու այս մեծության։ Եթե Հովսեփը ամբողջ կյանքը իրեն զոհի կարգավիճակում զգար ու ասեր, վայ, ինչ դժբախտ է իմ կյանքը եւ իմ եղբայրները իմ հետ էսպես վարվեցին, շատ սրիկա գտնվեցին եւ այլն եւ այլն, ամբողջ մի կյանքի ինքը երբեք որևէ հաջողության չէր հասնի կյանքում։ Այ ինքը հաջողության հասավ, որովհետեւ ինքը կարողացավ ճիշտ գնահատել իրավիճակը։ Նայած թե ինչ որ տեսանկյունից ենք նայում։ Հետևաբար այս երկու հատկությունները, բարությունը եւ իմաստությունը, սրանք են, որ օգնում են կյանքին, մարդկանց, իրերին եւ երևույթներին նայել Աստծո տեսանկյունից, Աստծո աչքերով։ Աստված էլ այդպես է նայում մեզ յուրաքանչյուրիս։ Քրիստոսի հետ մենք ինչպես վարվեցինք։ Քրիստոս իր ամբողջ կյանքը տվեց մեզ։ Ամեն ինչ ուներ տվեց մեզ, բայց մենք ինչպես վարվեցինք Քրիստոսի հետ։ Բայց Քրիստոս չչարացավ երբեք։ Ընդհակառակը խաչի վրա աղոթեց մեզ համար։ Հաջորդ հատվածում մյուս հերոսին է հիշում Ստեփանոսը։ Երբ մոտեցավ ավետյաց ժամանակը, որ Աստված խոստացել էր Աբրահամին Եգիպտոսում, ժողովուրդը աճեց ու բազմացավ, մինչև որ Եգիպտոսում ելավ մի ուրիշ թագավոր, որը չէր ճանաչում Հովսեփին։ Նա հնարքներ բանեցրեց մեր ազգի դեմ եւ չարչարեց մեր հայրերին, նրանց զավակներին դեն նետելով, որ չապրեն։ Այդ ժամանակ ծնվեց նաև Մովսեսը, որն Աստծո առաջ վայելու չէր եւ որն իր հոր տանը մեծացավ 3 ամիս։ Երբ նրան նետեցին գետը, փարավոնի դուստրը նրան վերցրեց եւ մեծացրեց իբրև որդեգրի։ Մովսեսը Եգիպտացիների ամբողջ իմաստությամբ կրթվեց։ Երբ նրա 40 տարին լրացավ, նա մտադրվեց շրջելու իր եղբայրների իսրայելացիների մեջ։ Եվ ահա մի անիրավված իսրայելացու տեսնելով զայրացավ եւ զրկվածի վրեժը լուծեց Եգիպտացուն սպանելով։ Մտածում էր, թե միգուցե իր եղբայրները կիմանան, որ Աստված իր ձեռքով նրանց փրկություն է տալու, բայց նրանք չիմացան։ Հաջորդ օրը հանդիպեց իրար հետ կռվող 2 իսրայելացիների, փորձեց նրանց հաշտեցնել եւ ասաց. «Ով մարդիկ, եղբայրներ եք, ինչու եք միմյանց նեղացնում»։ Իսկ նա, ով անիրավում էր ընկերոջը, առարկեց ու ասաց. «Քեզով իշխան ու դատավոր կարգեց մեզ վրա, միթե ինձ էլ ես ուզում սպանել, ինչպես 3 սպանեցիր Եգիպտացում»։ Այս խոսքի վրա Մովսեսը փախավ եւ պանդխտեց Մադիամի երկրում, որտեղ 2 որդի ունեցավ։ 40 տարին լրանալուն պես հինա լեռան անապատում մի մորենու կրակի բոցի մեջ նրան երևաց Տիրոջ հրեշտակը եւ Մովսեսը այս տեսնելով զարմացավ տեսիլքի վրա ու երբ նա մոտենում էր նայելու նրան հասավ Տիրոջ ձայնը. «Ես եմ քո հայրերի Աստվածը, Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի Աստվածը»։ Մովսեսը զարուրած չէր համարձակվում նայել եւ Տերը նրան ասաց. «Ոտքերիդ կոշիկները հանիր, որովհետեւ այնտեղը որտեղ կանգնած ես սուրբ հող է»։ Ես աչքովս տեսա Եգիպտոսում իմ ժողովրդի չարչարանքները, լսեցի նրանց հառաչանքը եւ իջա նրանց փրկելու։ Եվ այժմ արի պիտի քեզ ուղարկեմ Եգիպտոս։ Հաջորդ հերոսը Մովսեսն էր, ինչպես եւ արդեն այս հատվածում կռահեցիք եւ տեսակ։ Մովսեսը ինչով էր աչքի ընկնում։ Ով մարդ, ով փոքր հասակից դեռ նորածին ժամանակվանից ապրում էր փարավոնի դստեր խնամքի ներքո։ Հիշում եք այդ պատմությունը, որ
Հովսեփից հետո սերունդը հрьяաների բազմացավ Եգիպտոսում եւ հաջորդ փարավոնը, որ եկավ, ատեց հрьяաներին եւ նրանց բազմաթիվ, այսպես չարչարանքների ու ստրկության մատնեց եւ տառապանքով էին ապրում այս ժողովուրդը։ Եվ բնականաբար Աստված որոշեց, որ այդ ստրկությունից պիտի հանի իր ժողովրդին։ Գիտեք, որ որպեսզի հрьяաների սերունդը չբազմանար, փարավոնը հրաման էր տվել բոլոր արու զավակներին սպանել։ Բայց Մովսեսը փրկվեց հրաշքով, որտեղ ծնողները դրեցին զամբյուղի մեջ, գետի մեջ թողեցին եւ փարավոնի դուստրը Մովսեսին գտավ եւ Մովսեսը ապրեց ու մեծացավ փարավոնի պալատում։ Մովսեսը հրեական այդպիսի մի ավանդույթ կա, որ Մովսեսի փարավոնի աղջիկը համոզում է փարավոնի, որ քեզ իբրև ժառանգորդ Մովսեսին ճանաչիր։ Փարավոնը համաձայնվում է։ Եվ երբ որ Մովսեսը դեռ երեխա էր, ասում է փարավոնը կատակով իր թագը հանում է եւ դնում է Մովսեսի գլխին, Մովսեսը թագը հանում է եւ շպրտում է պալատում։ Սա իհարկե ավանդույթ է, բայց սա այն օրինակն է, ինչը մենք հետո տեսնում ենք Մովսեսի կյանքում։ Մովսեսը կարող էր ամբողջ մի կյանք ապրել այդ պալատում, եթե չդառնար փարավոնի ժառանգորդը, ապա մեծ իշխանությամբ եւ մեծ հարստությամբ, ապահով կարող էր ապրել իր ամբողջ մնացած կյանքը։ Բայց Մովսեսը հրաժարվեց իշխանությունից, հրաժարվեց փառքից, հարստությունից, ապահովությունից, իր ժողովրդին առաջնորդելու հստակ առաքելությունը հանձն առնելով։ Աստված կանչեց Մովսեսին եւ Մովսեսը լսեց Աստծո հրամանը, հնազանդվեց Աստծո կամքին եւ իր ժողովրդին հանեց խոստացված, առաջնորդեց դեպի խոստացված երկիր։ Մովսեսը, Հովսեփը եւ Աբրահամը, այս երեք հերոսները, որոնց որ հիշատակում է Ստեփանոսը իր այս գլխում իր քարոզի կամ իր ճառի մեջ։ Սրանք այն երեք կարևոր դերակատարներն էին հրեական կյանքի եւ Իսրայելի ժողովրդի կյանքում, որոնք որ իրապես բեկում մցրեցին եւ հավատքի կյանքում ժողովրդի եւ նաեւ պատմության մեջ։ Աբրահամը պատրաստ էր արձագանքելու, այն մարդն էր, այն մարդու օրինակն է, ով պատրաստ է արձագանքելու Աստծո կոչին, Աստծո հրավերին։ Աբրահամը այդ մարդու տեսակն էր։ Հովսեփը այն մարդն էր, որ Աստծո տեսանկյունից էր նայում, կարողանում էր Աստծո տեսանկյունից նայել աշխարհին։ Իսկ Մովսեսը այն մարդն էր, ով մերժեց հինը, մերժեց չարիքը, հանուն բարության, հանուն փրկության։ Այսինքն, այս երեք կարևոր որակները մեր հոգևոր կյանքի ամենակարևոր պայմաններն են։ Աստծո կոչը, Աստծո հրավերը լսել, որպեսզի դու կարողանաս Աստծո հրավերը արժևորել ու գնահատել, դու պիտի աշխարհին նայես Աստծո տեսանկյունից, ոչ թե մեր մարդկային եսասիրությունից ելնելով։ Եվ ամենակարևորը, որպեսզի դու կարողանաս Աստծո կոչը քո կյանքում իրականություն դարձնել, դու պիտի հրաժարվես չարից, ինչը եւ արեց Մովսեսը։ Ստեփանոսը շարունակության մեջ հստակորեն եւ ընդգծված քննադատում է հрьяաներին այսինքն այսօրվա ասելով առաջի դարի, հենց այս դատական process-ի ընթացքում հрьяաների մոտեցումները եւ հрьяաների արժեքները դավանած, որոնցով որ իրենք ապրում են, նկատի ունեն ձևապաշտությունը, այն այսպես տառակերությունը, որով որ փարիսեցիները ապրում էին եւ շատ ուղիղ ու շատ համարձակ Ստեփանոսը շարունակության մեջ քննադատում է, ասելով, որ դուք ձերս հայրերին արժանի չեղաք, առավել եւս, եթե դուք, որ բոլոր մարգարեները վկայում էին Քրիստոսի Մեսիայի գալստյան մասին, դուք Մեսիային էլ խաչեցիք եւ չընդունեցիք ու մերժեցիք։ Բնականաբար ամեն մարդ չէր կարող այսքան բաց ու այսքան համարձակ քննադատել, այն էլ ատյանում, ճիշտ այն ատյանում, որը կարող էր, ասենք, մարդու համար վճիռ կայացնել։
Հրյաները եւ Ստեփանոսը հատուկ ընդգծում են հանգամանքը, ասելով, որ դուք միշտ հակադրվել եք Աստծո կամքին, ձեր ձևապաշտությամբ եւ ձեր կեղծավորությամբ, որտեվ նորից եսասիրությունն է, որ ձեզ առաջնորդել է։ Սա է, որ ընդգծում է Ստեփանոսը։ Եվ նաեւ Ստեփանոսը ընդգծում է, որ դուք եք ժողովրդի ուսուցիչները, իսկ ում շատ է տրված, նրանից շատ էլ պահանջվում է։ Սա հայտնի ճշմարտություն է եւ սա եւ 5 կտակարանում եւ նաեւ նոր կտակարանում վերահաստատված Քրիստոսի կողմից։ Այսինքն պատասխանատվությունը մեծ է։ Եթե դու համարում ես քեզ Աստծո ժողովուրդ, ուրեմն պիտի ապրես, որտեվ եթե մենք իրեք օրենքը, եթե մենք պահում ենք տառացիորեն, սովորաբար եթե դուք նայելու լինեք, այն մարդիկ, ովքեր որ օրենքով են ապրում, այդ մարդիկ միանման դժբախտ են։ Երբ որ օրենքը նկատի ունեն ոչ թե օրինապահ են, այլ օրենքը պահում են ձևականորեն։ Այդ մարդիկ միանման դժբախտ են։ Որովհետև այո գրված է օրենքում, չէ, հստակ ստանդարտ բաներ են, թեզեր են օրենքում կամ հստակ ստանդարտ ցուցումներ են, սա չի կարելի, սա կարելի է։ Բայց այստեղ շատ կարևոր է, թե մանավանդ հոգևոր կյանքի մասին, եթե խոսելու լինենք եւ աստվածաշնչային օրենքներին անդրադառնալու լինենք, այդ ամեն մի օրենքը յուրաքանչյուրիս կյանքում տարբեր կերպ է դրսևորվում։ Հա, ասում է, չէ, մի գողացիր։ Բայց երբ որ մենք չենք գողանում, հետևում ենք այս պատվիրանին, ոչ թե չենք անում առաջին հերթին, որտեղ գրված է այդպես, այլ որտեղ մենք մեզ ենք սիրում, մենք մեզ ենք հարգում, սիրել ասելով մեր մեջ Աստծո պատկերը նկատի ունեմ, եսասիրությունը նկատի չունեմ։ Մենք մեզ մարդ ենք համարում, որ դա չենք անում։ Այստեղ ամեն մեկս յուրատեսակ ենք, որտեղ ամեն մեկս տարբեր ենք։ Իբրև մարդ, իբրև անհատականություն։ Այսինքն օրենքը յուրաքանչյուրի կյանքում գործում է անհատապես, եթե մենք այդ օրենքի ոգին հասկանում ենք, օրենքի բովանդակությունն ենք պահում, ոչ թե արտաքին ձևը միայն։ Իսկ նրանք, ովքեր որ օրենքը արտաքնապես են պահում, իրենք դժբախտ են, միանման դժբախտ են այդ մարդիկ։ Եվ այդ կոնկրետ Քրիստոս բազմաթիվ անգամներ մատնացույց է անում հենց փարիսեցիների օրինակի, օրենսգետների օրինակի մեջ։ Ասելով, որ բոլորդ նույն ձև եք մտածում, նույն ձև եք առաջնորդվում եւ նույն ձև եք շարժվում։ Այդ կեղծավորության մեջ բոլորդ նման եք իրար։ Եվ այստեղ է դժբախտությունը մարդկային մեր կյանքի։ Եվ մյուս կարևոր բանը, օրենքը ձևականորեն պահելը ոչ միայն սահմանափակում է մեր առաքինությունները կամ ցամաքեցնում է մեր կյանքը առաքինություններից, այլ նաև սահմանափակում է Աստծուն մեր կյանքում, սահմանափակում է Աստծո ներգործուն զորությունը մեր կյանքում։ Այսինքն այս ձևով ապրելով, եթե մենք ձևականորեն ենք պահում այդ օրենքները, բնականաբար Աստծո շնորհները մեր կյանքում պիտի ցամաքեն։ Աստված էլ չի կարող մեր կյանքում գործել այնպես, ինչպես որ Աստված կարող է գործել։ Իր ամբողջ էությամբ, իր ամբողջ զորությամբ, իր ամբողջ կարողությամբ։ Եվ մյուս կարևոր բանը Ստեփանոսի մեղադրանքի մեջ այն էր, ասելով, որ դուք բոլորդ միշտ ձերս ձևապաշտությամբ հալածել եք բոլոր մարգարեներին եւ ի վերջո մերժեցիք Մեսիային։ Սա ոչ թե պարզ մեղադրանք էր փարիսեցիներին կամ ատյանում կանգնած մարդկանց, այլ կոչ էր ապաշխարության, որ ուշքի եկեք։ Գիտեք, Ստեփանոսը չէր վախենում մահից, ինքը հասկանում էր ինչի է գնում, հասկանում է, որ այս ժողովուրդը, այս ամբողջը, եթե իրեն քաշ է տվել բերել ատյան եւ այսպես զրպարտում է, եւ պատրաստ է իրեն քարկոծելու, ինչը եւ տեղի ունեցավ։ Բայց դա շատ կարեւոր էր, որ դիմացինը հասկանար, որ այդ ձևապաշտությամբ եւ կեղծավորությամբ ժողովուրդ չես պահի եւ որևէ զարգացում եւ հոգեվոր առումով եւ բարոյական առումով քո կյանքում չես արձանագրի։ Իսկ այս ճառից հետո բնականաբար Ստեփանոսին մահ էր սպառնում։ Բայց շատ հետաքրքիր էր, որ Ստեփանոսի աչքերի առաջ ոչ թե մահն էր, այլ Հիսուս Քրիստոս։ Ինքը այլևս չէր վախում մահից, որտեղ ինքը իր առջև տեսնում էր Հիսուս Քրիստոսին, ում ինքը վկայում էր այս ատյանում, ում մասին ինքը այսպես այդտեղ վկայում էր այսպես համարձակորեն, եւ նաեւ ով իր փրկիչն էր։ Բնականաբար սա դատ չէր ուղակի,
Ստեփանոսի նկատմամբ։ Սա դատաստան էր կամ հաշվեհարդար էր, որտեղ այսպեսի դատ չի լինում։ Նախ որովհետև հрьяաները իրավունք չունեին մահապատժի ենթարկելու։ Դա հռոմեական կայսրության իրավունքն էր։ Հрьяաները իրավունք չունեին, բայց արեցին։ Եվ քարկոծումը սովորաբար գիտեք ոնց է լինում, տանում են մարդուն կանգնեցնում են մի բարձր ժայռի գագաթին եւ վկաները, ովքեր որ վկայում են, որ այո, այս մարդը այսինչ մեղքն է գործել կամ այսինչ հայոյություն է արել եւ այլն, վկաները հրում էին այդ մարդուն ժայռից նետելով ցած։ Քարկոծումը այսպես էր տեղի ունենում։ Եվ եթե չէր մահանում, նոր արդեն մեծ քարերով հարվածում են այնքան, մինչև որ մահանար։ Եվ Ստեփանոսի հետ բնականաբար այդպես էլ վարվեցին ու քարկոծելով Ստեփանոսին սպանեցին։ Ստեփանոսի օրինակի մեջ երկու կարևոր ընդգծում կուզեմ ձեր ուշադրությանը ներկայացնել եւ բնականաբար նաեւ ամփոփել։ Մարդկանց չարությունից առավել Ստեփանոսի վերաբերմունքի մեջ ընդգծված եւ հատուկ այսպես ընդգծվում էր Աստծո սերը։ Ինքը այդ մարդկային չարությունը, որին բախվեց, որին հանդիպեց, ինքը դա չկարևորեց։ Ինքը դրանով չառաջնորդվեց։ Հիմա կարող էր, չէ, ասել, այ դուք այսպես չարացած եք իմ դեմ եւ փորձեր մերկացնել մարդկանց։ Բայց այդ շատ հաճախ միշտ չէ, որ դիմացինը դա հասկանում է եւ ընդունում է։ Եվ դա շատ հաճախ դիմացինին ուշքի բերելու կամ դիմացինի գիտակցությանը ինչ որ բան հասնելու ճանապարհ չի։ Դու ինձ ես մեղադրում, ես էլ քեզ եմ մեղադրում, այսպես մենք որևէ տեղ չենք հասնի։ Ստեփանոսը ոչ թե այդ մարդկանց չարությունն էր տեսնում իր անձի հանդեպ, այլ Աստծո սերն էր տեսնում։ Եվ այն ճառը, այն քարոզը, որ ինքը հիշեց Մովսեսին, Հովսեփին, Աբրահամին եւ այլն եւ այլն։ Եվ իր խոսքը այս գլխում առհասարակ եթե ամբողջությամբ մեկ շնչով դուք կարդաք, կտեսնեք այդ Աստծո սերը, որը որ Ստեփանոսը հատուկ ապրում էր եւ Ստեփանոսի կյանքը լուսավորում էր աստվածային այդ սերը, որը եւ իրեն առաջնորդեց դեպի նահատակություն։ Եվ մյուս կարևոր բանը Ստեփանոսը իր այդ սիրով նմանվեց Քրիստոսին, որտեղ այդ սիրո պսակը, այդ սիրո դրսևորման պսակը այն է, որ դու նմանվում ես Քրիստոսին, ինչպես որ Քրիստոս մեզ սովորեցրեց, եղեք կատարյալ, ինչպես ձեր երկնավոր հայրն է կատարյալ։ Ստեփանոս այդ սիրով հասավ այդ կատարելության։ Եվ ինչպես Քրիստոս խաչի վրա աղոթում էր մարդկանց համար, իրեն խաչողների համար ասելով, թե Տեր ներիր նրանց, քանի որ չգիտեն ինչ են անում։ Այնպես է Ստեփանոսը աղոթում էր իրեն քարկոծողների համար։ Սա մեծագույն առաքինություն է։ Գուցե այսօր մեր մարդկային կյանքում շատ դժվար է սա տեսնել կամ երևակայել, մեզանից սկսած։ Միշտ չի, որ մենք կարող ենք կամ շատ հազվադեպ կարող է լինել, որ մենք կարող ենք ասել, որ այս ընդգծված չարության ու անարդարության ընթരാճ մենք կարող ենք սիրել դիմացինին։ Բայց հասկանում եք, այդ սերը ոչ թե քո միամիտ լինելու պարագան է ընդգծում, այդ սերը տալիս է քեզ հնարավորություն ապրելու այդ չարության մեջ։ Այդ սերը քեզ տալիս է հնարավորություն այդ չարության մեջ մնալու այնպիսին, ինչպիսին դու կաս։ Այսօր նույն բանը մեր հասարակության մեջ է։ Շատ այսպես հակասական զգացումներ ու հարաբերություններ, ատելություն, չարություն, իրար ենք մեղադրում, մեկը մյուսին է մեղադրում։ Ոչ մեկ այսօր չի խոսում սիրելու մասին, հայրենիքը սիրելու մասին, Աստծուն սիրելու մասին, սրա մասին այսօր ոչ մեկ չի մտածում։ Այսօր շատ հաճախ ձևակերպումները թվում է թե հայրենասիրական, մենք այսպես պիտի անենք, մենք պիտի սենց, չգիտեմ, մեր հայրենիքը շենացնենք։ Եթե չկա այդ սերը, ինչն է կառուցում։ Սիրով պիտի շաղախվի ամեն բան։ Ես չեմ ասում, որ եթե դիմացինը ուրիշ կերպ է մտածում, ես ուրիշ կերպ պիտի մենք, այսպես, ես իմ սկզբունքները փոխեմ, դիմացինի, չէ, դրա մասին չի խոսքը։ Ամեն մարդ իրավունք ունի մտածելու այնպես, ինչպես որ կարողանում է։
Ամեն մարդ իրավունք ունի լինելու տարբեր, սրա մասին չի խոսքը։ Այդ ոնց է մեր ընտանիքներում։ Չէ, կարող են ընտանիքի անդամները տարբեր կերպ մտածել, բայց մենք միևնույն է սիրում ենք իրար։ Մենք չենք թշնամանում, թեև ցավոք սրտի լինում են նաև այսօր այդպիսի օրինակ, որ թշնամանում են, ցավոք սրտի։ Բայց այսօր մենք խնդիր ունենք իրականում այդ սիրով ապրելու։ Եթե ես որևէ մեկին այդ սերը տալիս եմ, կարևոր չի դիմացինը դա գնահատում է թե ոչ։ Կարևորը ես ինչպես եմ տալիս, ես ինձ հիմարացած չեմ զգում։ Այդ ամեն մեկս այսպես կարողանանք մտածել։ Թե չէ, գիտեք, ավելի շատ մենք միշտ արդարանում ենք, թե ինչու ես չսիրեցի։ Հովսեփն էլ կարող էր արդարանալ։ Իրեն եղբայրներին մի հատ լավ պատժեր ու արդարանար։ Նայած թե ոնց ենք նայում իրականությանը։ Մենք այսօր եթե քայլում ենք, ոտներս մի քարի է դիպչում, կարող ենք նզովվել այդ քարը եւ կարող ենք ասել փառք Աստծո, որ գոնե այս քարը այսպես քիչ ցաված, ոտքս այդ քարին դիպչելով, տեսա, որ այստեղ այս ճանապարհին քար կա եւ փառք Աստծո, հաջորդ անգամ կշրջանցեմ։ Սա ավելորդ ռոմանտիզմ չէ, սա օբյեկտիվ իրականությունն է։ Ամեն ինչ ընդունել Աստծո ձեռքից, թե դժբախտությունը եւ թե նաեւ երջանկությունը մեր կյանքի։ Աստված չի տալիս մեզ դժբախտություն։ Թող հանկարծ սխալ չընկալեք։ Այնպես չի, որ Աստված ասում է գնա ու դժբախտ եղի, որ դու սովորես կամ չգիտեմ ինչ որ բան եմ։ Աստված երբեք մեզ դժբախտություն չի տալիս։ Բայց եթե լինում է, Աստված օգնում է այդ փորձությունների մեջ, ասում է ինձ տես, ես այդ փորձությունների մեջտեղում եմ, քո կողքին եմ, մի հուսահատվի, մի բողոքի, մենք միասին դա կհաղթահարենք։ Մենք դժվարանում ենք Աստծուն տեսնել, որովհետև հենց որ լավ է մեր կյանքում, մի բան ստացվում է, ասում ենք փառք Աստծո, Աստված տվեց։ Հենց որ վատ բան է տեղի ունենում մեր կյանքում, ասում ենք աղոթեցինք, Աստված մեզ լքել է։ Չէ, Աստված չի լքել։ Ամենադժբախտության մեջ յուրաքանչյուր մարդու դժբախտության կենտրոնում Աստված կա։ Ուղղակի պետք է կարողանալ Աստծուն տեսնել։ Իսկ Աստծուն տեսնելու ուղիղ ճանապարհը սերն է։ Միշտ կարելի է վատը տեսնել։ Ես օրինակ միշտ ինձ համար խնդիր է եղել հորետես մարդկանց հետ շփումը եւ առհասարակ իբրև հոգեվորական հորետես մարդուն ինչ որ բան բացատրելը միշտ դժվար է եղել։ Բայց երբ որ մարդուն օգնում ես այդ հորետեսությունը հաղթահարում է, մնացածը ինքն է իր հարցերի պատասխանները գտնում արդեն։ Երևի թե այսքանը Ստեփանոսի օրինակի հետ կապված հարցեր խնդրեմ։ Այսօր Էվան չկա, որ հարցեր տա։ Լավ, այդ դեպքում մենք տեսնենք էլեկտրոնային տարբերակով ունենք հարցեր թե ոչ։ Հարցերից մեկ հարց ունենք այս պահին, հետևյալն է, որ հարցնում են, թե արդյոք ճիշտ է, որ ննջեցյալի 40-ի մեջ ամեն շաբաթ օր գնում են գերեզմաներ, վերջին շաբաթ օրը չի կարելի գնալ գերեզմաներ, իրականում սա սնոտիապաշտական կամ այլ հորինած օրենք է։ Նախ 40-ի մեջ, եթե մարդը ցանկություն ունի, ամեն օր էլ կարող է գնալ գերեզմաներ, այնպես չի, որ ամեն շաբաթ պարտադիր պետք է գնալ։ Այդ ավանդույթ է ամեն շաբաթ գնալը գերեզմաներ, իսկ վերջի շաբաթը գերեզման չգնալը, սա էլ մեր հորինածն է։ Շատ հանգիստ կարելի է գնալ եւ որևէ արգելք որպես այդպեսին գոյություն չունի։ Տարվա մեջ գերեզման գնալու 5 օր կա արգելված, այդ էլ 5 տաղավար տոների օրերն են, ասենք Զատիկը, Սուրբ Ծնունդը, որոնց հաջորդ օրը մեռելոց է եւ հաջորդ օրն են գնում գերեզմաններ։ Կարծեք թե հարցեր չունենք, աղոթենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Պահպանյազ մեզ Քրիստոս Աստված ընդհովանյավ, սուրբ եւ պատվական խաչիքո, փրկյա, ազատյա, հերևելի եւ հանրևույթ թշնամվույն, արժանավորյա, գոհությամբ փառավորել, ըստ Հայր եւ Զորթի եւ Սուրբ Հոգիտ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Աստված ձեզ հետ։